Այսօրվա թեման, հարգելի բարեկամներ, մեր պատմության ամենավառ դրվագներից մեկին է նվիրված։ Այսօրվա մեր բազմած մեր քննարկումը, մտքերի փոխանակումը տեղի է ունենալու հայոց պետականության ամենավառ արքաներից մեկի, Արշակ II-ի գահակալման և տարածաշրջանում մարտահրավերների ընդունման, գերտերությունների պահանջով Հայաստանի նկատմամբ ճնշումների հրահրման և մեծ հաշվով, ինչպես մոտ 1700 տարի առաջ, այնպես էլ այսօր դարձյալ տարածաշրջանի խոշոր խաղացողները զբաղված են հայք աշխարի հայոց պետականության սահմանների որոշմամբ, դեմարկացիայով և դելիմիտացիայով։ Ձեզ թվում է սրանք նոր ձեռմիններ են, նոր բառամթերք է, որ հայտնվել է հայկական իրականության մեջ, բայց այն մարդիկ, ովքեր որևէ կերպ հայոց պատմություն ուսումնասիրում են, հասկանում են, որ հայ ժողովուրդը այս իրավիճակում առաջին անգամ չէ, որ հայտնվում է, և մեծ հաշվով հայտնվում է իր զավակների, այ դրանք հայ չեն, դրանք ես չեն, դրանք են չեն, չէ, դրանք էլ են հայ, մյուսներն էլ են հայ, ներկաներն էլ են հայ, վաղվա եկածներն էլ են հայ լինելու, հուսամ, և այսպես շարունակ, դրա համար ես հիմա պատմեմ 1700 տարի առաջվա պատմություն, որը մեզ է փոխանցել դարձյալ շատ ակնառու պատմիչ, ոչ պակաս պատմահայր Փաստոս Բուզանդը, և իր վկայությունները իհարկե համեմված որոշակի մեկնաբանություններով լույս են սփռում Արշակ II-ի գահակալման ժամանակաշրջանին։ Իդեպ, ովքեր մեզ YouTube-ում են նայելու, հետո ես YouTube-ում եմ տեղադրելու, խնդրում եմ բաժանորդագրվեք նաև YouTube-յան ալիքին, ես շատ կարևոր է, ովքեր YouTube-ում դիտում են, անպայման բաժանորդագրվեք, են կարմիր կոճակը ներքեմ սեղմեք և սա տարացվի։ Մտքի հեղափոխությունը սկսվում է գիտելիքներից, այնպես որ նպաստեք մտքի հեղափոխությանը։ Ես 3-ի առաջի օրը հեռուստատեսության եթերի ընթացքում, խոսելով Արշակ II-ի և ընդհանրապես մեր թագավորների մասին, զարմացա, որ բացի Արտաշեսից և Տիգրան Մեծից, մեծ հաշվով, ուրիշ որևէ կերպով պահպանված թագավորի պատկեր կամ ուրվագից կամ մետաղադրամներով մեզ հասած որևէ նմանության օրինակ մենք չունենք, ինչը շատ մեծ, այսպես, փոս է առաջացնում։ Եթե մենք ասում ենք հզոր էինք, Հռոմը մեզնից վախենում էր, պարսիկները տակտ էին անում և այլն և այլն, հարց է առաջանում, ինչպես է ստացվում, որ տարածաշրջանի մի շարք երկրներ նույն այդ տակը լցնող Պարսկաստանը կներեք արտահայտության համար, համենայնդեպս մեր պատմիչներից շատերն են այդպես ասում, դարե առաջինով, շապուհով, դո չգիտեմ ով կա, ունեն քանդակներ, մարմարի արձաններ, որմնանկարներ, քանդակներ սարերի մեջ, ժայռային պատկերներ, դո չգիտեմ դրամների մասին էլ չասեմ, ընդ է տաղանդով, մաղանդով և այլն ամբողջության պահպանքը, իսկ մենք ընդամենը մի հատ ունենք Տիգրան Մեծից, ես միշտ այն անգամ էլ ասացի, որ դա ես ամենահայտնի, ես մատանու տեսքով ունեմ, Տիգրան Մեծից, ես պրոֆիլից բացի ուրիշ բան չունենք, նույնը մի հատ է բան ունենք, Արտաշեսը ունենք ու վերջանում է մեր թագավորների ուրվագիծը, այն էլ եթե չեմ սխալում, բրիտանական թանգարանում է պահպանվում սա, հարցը դա չի, ինչու պահպանված չեն մեր նկարները կամ քանդակները կամ որևէ պատկերները։ Այդ հարցին ի պատասխան մեր Facebook-յան ծանր հասարակության անդամներից որոշ անդամներ ինձ սկսեցին ուղարկել, օրինակ Google հիմա որ անեք Արշակ II-րդ, կբերի բազմաթիվ նկարներ, բայց իհարկե այդ նկարները որևէ կերպ կապ չունեն արքայի իրական տեսքի հետ, դրանք այս կամ այն նկարիչների վրձնի աշխատանքներն են, և ահա քորշում տես կշտացի, բան սենց բաներ են գրում ինձ, հարգելի հայրենակիցներ, խորը շունչ քաշեք, ես էլ երբեմն, որ ներվան ճյուղածկումներ եմ ունենում, ճուր սուրճ, թեյ, քաղցրավենիք, զբոսանք, մաքուր օդ, լավ երաժշտություն,
Սիրելի կնոջ գրկախառնություններ եւ այսպես։ Բուժման 1000 ձևեր կա, խնդրում եմ Facebook-ում ձեր մաղզն ու կեղտը մի արտահայտեք։ Այդ ձեր ուղարկած նկարները որևէ կապ չունեն ոչ Տիգրան Մեծի, ոչ Արշակի, ոչ Արտաշեսի, ոչ Պապ Թագավորի, ասեմ ավելին, մենք անգամ Մեսրոպ Մաշտոցի նկարներ չունենք, մենք Մովսես Խորենացու նկարներ չունենք եւ մեծ հաշվում ենք ոչ մի մեր պատմության խոշոր խաղացողների պատմական կերպարների ոչ մի նկարներ չունենք։ Այն բոլոր նկարները, որոնք դպրոցի այբյունարանի մեջ կար, պատմության դասագրքի մեջ կար, դրանք այս կամ այն ժամանակաշրջանի նկարիչների, որոնք իրանց օրերում չեն ապրել, այսինքն իրանց մահվանից մի քանի դար հետո պատկերավոր նկարել են, ոնց որ օրինակ սրբապատկերներն են, ոնց որ Քրիստոսին են նկարում եւ այսպես։ Հիմա իրերը կոչենք իրենց անուններով, հա, այդ իրական դեմքերը չեն, ինչպեսի տեսք են ունեցել այդ պատմական կերպարները, մենք չգիտենք։ Ընդհանրապես առաջ այդ իդեպ դարձյալ խոսում է մեր վերաբերմունքի մասին, մեր պետական այրերի նկատմամբ վերաբերմունքի մասին, պետության նկատմամբ սիրո եւ այսպես, հա, այդ երկերից բացի կա նաեւ դառը իրականությունը։ Մենք երկերով, եթե մեր երկերով մենակ առաջ շարժվենք ու մեր պատմավեպերով, միանգամից հարց կառաջանա, թե ինչպես ստացվեց, որ այդ աշխարհակալ ժողովուրդը, համենայն դեպս երկերով մեծացած, ինչպես դարձավ այս իրավիճակում եւ այս ճղճին իրականության մեջ։ Պատասխանը դարձյալ մեր պատմության մեջ է եւ նման մի դեպք տեղի ունեցել, վերադառնալով դարձյալին առաջին րոպեների մեկնաբանությանը, նման մի դեպք տեղի է ունեցել մոտ 1700 տարի առաջ Արշակի հետ։ Արշակ երկրորդ արքայի գահակալումը հայոց պետականության ամենա, կարելի ասել, բեղնավոր ժամանակաշրջաններից մեկն էր։ Ի հեճուկս այն հանգամանքի, որ ամեն դեպքում Հայաստանը շրջապատված էր երկու հզոր գերտիրություններով, որոնք մեկը մեկի հետ լուրջ շնամանք ունեին, խոսքս Հռոմի և Պարսկաստանի մասին է, այնուամենայնիվ կարողանալով գալ որոշակի կոնսենսուսի այդ երկու գերտիրությունների հետ, Արշակը կարողանում է վարել չեզոք, իհարկե, այդ հարաբերական մոտեցումը, բայց չեզոք քաղաքականություն։ Չեզոք քաղաքականություն, ես չգիտեմ, գոնե այդ տարածաշրջանում ինչպիսինն էր, որովհետև ինչպես հիմա արևմուտք, արևելք ընտրության առջև է կանգնած հայ ժողովուրդը, նույն ընտրության առաջ կանգնած էր 1700 տարի առաջ, ու իմ սիրելի հայրենակիցներ, կարգին հայեր, միջին հայեր եւ ընդդիմադտմիկներ, նույն իրավիճակի մեջ ենք։ Ասիան, Պարսկաստանը ասում էր, իմ հետ պիտի լինես, մենք դարերով իրար հետ ենք եւ այլն, ու երբեք չմոռանաք, որ մենք թագավորական շատ տոհմի անդամներ ունեինք, ովքեր պարսկական արյուն էին իրանց մեջ կրում, դրդատ եւ այլն եւ այլն, եւ ինչու՞ չենց այդ մեկը Արշակը, էլի որ ուսումնասիրենք, ինչպես ասում են, ԴՆԹ անալիզանային, հաստատ պարսկական ճյուղեր կգտնեին, նույնն էլ ոնց որ Բյուզանդիայի մի շարք կայսրներ հայկական արմատներ ունեին, եւ դա նորմալ է։ Հիմա Ռուսաստանը Ռոմանովների ամենափայլուն ներկայացուցիչը, Եկատերինա Թագուհին, ամենակայսրուհին, ամենահզոր երևի բանը, ինքը բացարձակ ռուս չէր, ռուսական մի կաթիլ արյուն չուներ, ինքը մակրամակուր գերմանուհի էր, Պրուսիայի թագաներից, ինչ անն արքայադստրերից, ով եկել էր իշխանության Պետրոս 3-րդի, եկել էր կնության Պետրոս 3-րդի համար, բայց հասկացավ, որ օլուխ ամարթը, գլուխը կերա Պետրոս 3-րդի, եւ քանզի վասնզի դարձավ Ռուսաստանի ամենահզոր կայսրություններից, ամենահզոր ժամանակաշրջանի ղեկավարներից մեկը, ու մեծ հաշվով մոտավորապես կրկնապատկեց ռուսական տարածքները Սևծովի հյուսիսի հատվածում, էլ չասեմ Ղրիմի արշավանքների փայլուն, անել չասեմ Կովկասը, էլ չասեմ, հա, մինչև Ծաղկաձոր եկան, ասեմ, Ծաղկաձորը այսօրվա, Ծաղկաձորը նրա աքսորավայրերից մեկն էր ռուսական կայսրության, ինչև էդի երկրորդ պատմությունը։ Հիմա վերադառնալով մեր էլի սիրելի Արշակին։ Արշակ երկրորդը գահը բարձացավ, երբ Շապուհ երկրորդ շահը Պարսկաստանի դավադրություն կազմակերպեց իր հոր Տիրանի նկատմամբ, եւ Տիրան արքային հրավիրեց Պարսկաստան, եւ չընդունելով Տիրանը շահի առաջարկները, նրան կուրացնում է, Տիրանին կուրացնում է, եւ մեծ հաշվով զրկում է
թագավորական դիտխոսից։ Նրանից հետո բավականին լուրջ ընդվզումներ են տեղի ունենում Հայաստանում, ինտելիգենցիա կոչված այն ժամանակ ինչքանով էր մտավորականություն քիչ դժվար է պատկերացնել, բայց գոնե քաղաքական, նախարարական մեծի մեծ ներկայացուցիչները սկսեցին իշխանության որս բառացիորեն, հա, թագավորը չկա, ինչ անենք, մենք լինենք այս տարբեր տարածքների իշխաններ, մեկը մեկին դավաճանելով փորձում էին գալ իշխանության, բայց փառք ու պատիվ գոնե հակառակորդներին ենքանով այդ տեսանկյունից, որ կարողանում են ոչ թե Հայաստանը ոչնչացնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկեն, այլ ասում են, ավարի Հայաստանում դնենք մի արքա, ով որ համ Հռոմի համար ընդունելի կլինի, համ Պարսկաստանի, եւ այդպես ընդունում են գոնե խռովությունները ինչ որ առումով նվազեցնելու ուղղությամբ ընդունում են արշակի թեկնածությունը եւ արշակ երկրորդը բարձանում է գա։ Թեպետ Փաստոս Բուզանդը ներկայացնում է, որ ինքը հնարավորինս չեզոք գործի չէր, որևէ կերպ հաշվի չէր նստում հարևան գերտիրությունների հետ, այնուամենայնիվ այդ այդքան էլ այդպես չի, ուրիշ աղբյուրներից օգտվելով, մանավանդ հռոմեական որոշակի գործեր, որ նայում ես, իհարկե, եկեք հասկանանք, որ պատմությունը, ով գրում է, նա իրեն մեծարում է։ Դա նորմալ, դրա համար ես հաճախ մեր այդ ժամանակաշրջանի ուսումնասիրությունները, երբ որ նայում եմ, ավելի շատ շեշտ դնում եմ նույն թեմայի շուրջ ուրիշ աղբյուրը ինչ է ասում։ Եվ եթե նմանություն կա որևէ կերպ, ապա ուրեմն ճիշտ է, բայց եթե ուսումնասիրում ենք մենակ հայկական աղբյուրներով, այնտեղ բազմաթիվ բացեր են առաջանում, ինչը ուսումնասիրելը որևէ կերպ հակահայկական բան չկա մեջը, հասկանում եք, ընկերներ, մենք մանավանդ այս ծանր իրավիճակում, պատմական, հերթական պատմական ծանր իրավիճակում, ու հաստատ ոչ այնքան ծանր, ինչպես եղել է մի 6768 անգամ մեր պատմության մեջ, մենք հիմա գոնե պիտի հասկանանք, որ սեփական պատմություն իմանալը եւ դասեր քաղելը դա կենսական անհրաժեշտության բան է, կենսական, որովհետեւ Սևրի պայմանագրից դասեր չքաղեցինք, եղավ Կարսի պայմանագիրը, Կարսի պայմանագիրը դասեր չքաղեցինք, եղավ Բիշկեկյանը, Բիշկեկյանից դասեր չքաղեցինք, եղավ նոյեմբերի 9-ը, ու այսպես շառնակ արչեվում ստորագրվող պայմանագիր ասեմ, համաձայնագիր ասեմ, կապիտուլյացիայի ակտ ասեմ, ինչ որ ասեմ, ինչ որ որ ես չգիտեմ նախատեսվում է ապագայում ստորագրել, ստորագրելուց առաջ մեր հարգելի ստորագրողներ, ովքեր որ լինելու են այդ անիցիալ իրավիճակում, խնդրում եմ ստորագրելուց առաջ ասեք կլինի մի հատ ձեռներս լվամ գամ ու մտեք տովալետ ու բորնի եւ Google արեք, մի հատ կարդացեք պատերազմ այդ պայմանագրերի ստորագրման պայմանները տարբեր ժամանակաշրջաններում, որովհետև բացահայտելով արքաների հոգեվիճակը, հետո դրանից հետո հաջորդող ժողովրդի խռովությունը, նախարարների կայծակնային արագությամբ դավաճանելու եւ ուրանալու եւ ամեն ինչ ու մեղադրելու մի անձի իրավիճակը բազմիցս կրկնվել է եւ հաստատ միլիոն ու միլիարդ տոկոս կրկնվելու է ապագայում, որովհետև կա մի դասական խոսք պատմության մեջ եւ ցանկացած պատմություն ուսումնասիրող անհատ որպես ոսկե կանոն իր համար գրում կպցնում է պատին այդ նախադասությունը։ Եթե պատմության մեջ մի իրավիճակ տեղի ունեցել մեկ անգամ, գուցե այն երբեք այլևս չկրկնվի, բայց եթե որևէ մի իրավիճակ կրկնվել է երկրորդ անգամ, 100% կրկնվելու է երրորդ անգամ, չորրորդ անգամ, հինգերորդ անգամ ու այսպես շարունակ, այսինքն սա ոսկի կանոնն է անիցիալ այս ժամերգության և ուրիշ տարբերակ ուղղակի չկա։ Ինչ մի րոպե հետաքրքիր է, նայողների մեծամասնությունը կանայք են, ինչ ցավալի, ասում է Մերի Թովմասյանը, հարգելի Մերի, իսկ ինչու է ցավալի, ինձ թվում է ուրախալի է։ Եվ մի անգամ էս հրաշուրջ խոսել եմ, նախ տղամարդիկ հանի որ իմ լայֆերը մի քիչ ուսուցանող բնույթ ունեն, դա իհարկե մի քիչ վախացնում է արական սեռի ներկայացուցիչներին, ցավոք սրտի, բայց մեր պետականության անկման
մեր վատ ղեկավարության բոլոր ժամանակների մասնախոսքը, մեր ռաբիս հասարակության, անմշակույթ, անկիրթ, անքաղաքավարի հասարակության մեղավորը, մեղավոր օղակը կանայք են։ Հիմա ինձ թող ներեն իմ սիրելի մայրերը, քույրերը, տատերը և ընկերուհիները, ես հիմա բացատրեմ հանգամանալից, ինչու եմ այդպես կարծում։ Որովհետև հայ կանայք չեն մերժել վատ տղամարդու ընկերության առաջարկը, որովհետև հայ կանայք նպաստել են իրանց տղամարդկանց վայրենությանը, հայ կանայք չեն արել այն դիրքը, իրանց չեն պահել, որպեսի տղամարդը ձգտի հասնի կնոջը, այլ հակառակը, ինչքան անտակտ, ինչքան բան, ինչքան վայրենի, այդքան բան, այդքան առնական, տեսար ինչ փշրել, փշրեց սկեն, այս վիճակով, դարերով շարունակելով, հայկինը չի իրան այն մեծության մեջ, որ ինքը եղել է, ի սկզբանե, իսկ մեր հին նկարները, որ նայում ես հայ կնոջ կերպարը, մշտապես ամենավեհ կերպով է ներկայացված եղել, այդ վեհ կնոջ կերպարը այնքանով է անկում ապրել, որ հայ տղամարդը չի փորձը ձգտել հասնելու կնոջը, հասնելու նրա մեծությանը, կինը ինքնա մեղավոր է հարցում, որ ինքը չի պահել իր վեհությունը, առակայ ինքնա իջել այդ սարեցու անկիրտ, այդ վիճակի, այդ մակարդակի, եւ ինչը այսօր էլ շարունակվում է, Հիմա Արշակ II-ը գահ բարձացավ Պարսկաստանի եւ Հռոմի լուր համաձայնությամբ եւ կարծում էին, որ Հայաստանում մարիոնետկայի ռեժիմ են դրել։ Այնուամենայնիվ Արշակը կարողանում է շատ կարևոր մի հատ առանձնահատկություն, հա, շատ կարևոր մի բան 1700 տարի առաջ Փարքու պատի վրան, որ ինքը այդ գաղափարին եկավ, ինքը հասկացավ, որ հայկական պետականության միակ երաշխիքը կրթությունն է։ Խելոք մարդիկ են, տաղանդավոր, աշխատող, ստեղծարար, քիչ թե շատ նվիրյալ, ինչ եմ ասում, քիչ թե շատ, որովհետև բոլորը սուբյեկտիվ են, օբյեկտիվությունը հազվագյուտ ինչ-որ մի առանձնյակների է բնորոշ, բոլոր մարդիկ օբյեկտիվ մոտեցում դժվար են ցույց տալի, հիմնական սուբյեկտիվ են, եւ այդ սուբյեկտիվությունը մեր անաստական ու կենթանական ծագման մեջ է ընկած։ Մարդն է հորինել արդար, չանարդար, գեղեցիկ, տգեղ, դու չգիտեմ, հայրենասիրական, դավաճանական ու այդ սաղ մարդուն բնորոշ հատկանիշներ են։ Կենթանական աշխարհում բնության մեջ այդպիսի հասկացողություն չկա, կա ուժեղ ու թույլ։ Հիմա նույնը պետությունների հարաբերությունների մեջ կա ուժեղ եւ կա թույլ, արդար էր, արդար չէր եւ այլն եւ այլն, հարցը երկրորդ կողմն է։ Հաճախ լրագրողներ, գործընկերներս ասում են, սա անհավասար պայքար էր պատերազմի մասին խոսելով, ասում են, սա անհավասար պայքար էր։ Բարեկամներ, բա պատերազմը անհավասարության հարցը, ոչ չեն նստելու հաշվեն, բայ դու հինգատ տանք, մենք է հինգատ բերենք, դու բա, այսինքն պատերազմով հարց լուծող ցանկացած երկիր, կապչունի մենք խոսում ենք շունների մասին, կատուների մասին, թե երկու պետությունների, թե մեր ներկայիս իրավիճակի մասին, պատերազմին եթե հարցը հասնում է, նշանակում է ես ուժեղ եմ, ես ունեմ շատ զենք, ես ունեմ շատ տեխնոլոգիաներ եւ հնարավորություններ, ես հարցը կլուծեմ այնպես, ինչպես ես ուզում եմ։ Եվ գանգատվել ասելով, որ դա անհավասար պայքար էր, որ պատերազմն է հավասար։ Մեծ հաշվով պատերազմը ինքը հենց ուժի առավելության ցուցադրումը, ոչ թե բան նոր տարվա հանդես, որ հավասար լինի թե չլինի։ Խնդրում եմ այդ առումով մի քիչ վերաբերմունքը փոխեք հաստատ ձեր։ Ես երեք չի առաջ օրը եթերում կադրեր ցույց տվեցի, համայնքը բառացիորեն գժվեց այդ համեմատականներից, բայց ցույց է տալի 2011 թվական միջազգային տիեզերական կայանը, այն հիշում եք այն, որ եղրագույն դրոշը ռուս տիեզերագնացները, որ օթանավականում միջազգային տիեզերական կայանում ծածանեցին, որ խրտնել էին, գոռում էին, ցար, հայոց, եղրագույնը ծածանվեց, բան նույն թվին Ադրբեջանը իր երկրորդ ռազմական արբանյակն է ուղարկում տիեզերք։ Այսինքն մի հասարակություն,
որը իր գենետիկ թշնամուն անվանում էր ոչխար, ինքը ուրախանում է պետության մեծ հաշվով պարտության խորհրդանիշ դրոշը ծածանող ռուս տիեզերագնացի գործողություններից, բայց որևէ կերպ չի մեկնաբանում նույն թվականին ոխերին թշնամու, հավատարիմ հետևողական թշնամու ռազմական արբանյակի ուղեծիր արձակելում, երկրորդ ռազմական արբանյակին։ Եվ երբ որ Ադրբեջանում վայնասուն էր բարձրանում, ինչքանով որ հնարավոր է, հա, դիկտատորական բռնապետական երկրում ընդդիմության հավականել, որոշ իրանց ընդդիմության ներկայացուցիչներ ասում էին, միլիոններ ծախսեցին, անարդար է սա, այնա, փոխանակ փախստականների հարցերուց էր, բեղավոր ազնվորությունը ասած ժամանակը կգա և դուք կհասկանաք, որ այս քայլը ճիշտ էր։ Ժամանակը եկավ և այդ մարդիկ հասկացան, որ այդ քայլերը ճիշտ էին։ Ու այսպես շարունակ։ Պարսկաստանը և Հռոմը ուզում էին տիրանալ Հայաստանին, ներդնելով իրանց խամաճիկային ռեժիմին, բայց Արշակը գոնե կարողանում է այնպես խաղալ, խորամանկել, դիվանագիտական, չգիտեմ ինչ-որ մանիպուլացիաներ օգտագործել, որ թե Հռոմը և թե Պարսկաստանը կարծում են, որ հա իրանց մարդն է։ Իդեպ ինչպես Հայաստանը հիմա է ընտրություն անում արևելքի ու արևմուտքի առջև, միջև, նույն իրավիճակը հազարավոր տարիներ շարունակվում է։ Պարսկաստանը ասում էր, «Ալի միացի ինձ, արշավենք Հռոմ», և մեծ հաշվով թե Վարդանանքը, ավարարի ճակատամարտը, և թե Հուլիանոսի հետ կատաղի բախումները, դավաճանական քայլերը և հայքի հարավային շրջանները և ինչու՞ չէ Փայտակարանը և մի շարք այլ նահանգներ, ուղղակի կորսվեցին հենց այդ խաղերի արդյունքում, իսկ Հռոմը ասում էր, չէ, իմ հետ, դու ամեն դեպքում արևմտյան, հռոմեական քաղաքակրթության ներկայացուցիչ ես, և մեծ հաշվով հաշվի առնելով մեր մշակութային առանձնահատկությունները, մեր ճարտարապետական կոթողները, մեր հին հայկական տաճարների, հեթանոսական լինի դա, թե վաղ քրիստոնեական, մեծ հաշվով հելենիստական ճարտարապետական ոճը պահպանվում է։ Դրա վառ օրինակը իհարկե Գառնու հեթանոսական տաճարն է, որը տարածաշրջանում հելենիստական ճարտարապետության պահպանված միակ վկայությունն է, և այդ ամենը նկատելով իհարկե մենք տեսնում ենք, որ Հռոմի հետ միանալը ամեն դեպքում ինձ թվում է ավելի ճիշտ կլիներ, ու ինձ թվում է Արշակ երկրորդի որոշումից կարող էր մարդկության, ինչպես ասում են, անիվը ուրիշ ձև պտտվել, որովհետև եթե Հուլիանոսը իր հերթին, Արշակը իր հերթին, եթե կարողանային այնպես անել, որ միացումը տեղի ունենար, ապա միգուցե հռոմեական կայսրությունը անկում չապրեր, միգուցե հռոմեական կայսրությունը չբաժանվեր արևելքի, արևմուտքի, Բյուզանդիան մեծ հաշվով իր, այսպես ասած, արևելյան հռոմեական կայսրությունը իր անկախության մասին չհռչակեր, միգուցե Կոստանդինը չգար իշխանության, միգուցե ու այսպես շարունակ, հա, ու եթե Բյուզանդիան լիներ ամուր, Բյուզանդիայի ամրությամբ թուրքական ներթափանցումը Անատոլիա և թուրքական ներթափանցումը մինչև Բոսֆոր և Մարմարիցով գուցե և չէ իրականանար, որովհետև մեծ հաշվով Օսմանյան կայսրության հիմքը դրվեց Բյուզանդիայի անկմամբ, և որքան էլ ռուսները հիմա այս 21-րդ դարում ասեն Ռոսիա է третий Рима, четвертого не бывать. Я совершенно не согласен с этим утверждением, որովհետև все-таки, как ни крути, наследие Византии – это Османская империя, у Бюзандии жарангությունը да Османյան կայսրությունն է, և Османյան կայսրության մայրաքաղաքը դա հին Византии, հետո Կոստանդինապոլիս, և հետո Իստանբուլ քաղաքն է։ Իսկ հա, օրթոդոքս աշխարհը իհարկե Բյուզանդիայից անկման ժամանակ Բուլղարիայի միջոցով, ծով, կեսը ծովով, կեսը բուլղարական այդ կոմով տարան շատ թանկարժեք
էկոնաներ, մասունքներ, ինչ-որ խորհրդանիշներ, և դրա համար Ռուսաստանը հետագայում դարեր անց է մեզ ասում, իրան կոչեց երրորդ Ռոմ, ինչը ոչ միայն ինչ, լուրջ, շատ լուրջ պատմիչների մասին է խոսքը, մեղմ ասած անհամաձայնություն են հայտնում, բայց այսօր հաշվի առնելով Թուրքիայի ախորժակը, Թուրքիայի ներգրավվածությունը տարածաշրջանում, մեծ հաշվով բյուզանդական իրավիճակ է, որտեղ Բյուզանդիան ևս տարածաշրջանի ուրիշ երկրների հետ շատ լավ համագործակցում էր, եղբայր-եղբայր էին ասում իրար, և հակահայկական լուրջ գործողություններ էին անում, ընդհուպ մինչև սահմանների հարցերը ճշգրտելով, և 1000 ամոթ են իշխաններին, ովքեր Բյուզանդիայի կողմից երաշխիքներ ստանալով, ասում են, հա, օքեյ, լավ, այդ մի հատ այդ նահանգը վերցրա, այս երկու նահանգը թող ինձ, եթե թագավոր լինեմ, գրողն է քո հետ։ Գնա, այսինքն հիմա Սյունիքում, մի քիչ առաջ Արցախում, դրանից առաջ Կարսում, դրանից առաջ Վանում, դրանից առաջ մյուս նահանգներում, Վիրսոնյան Հայաստանի, Կիլիկիայի անկման, կենտրոնական փոքր հայքի, ու այսպես 1000 օրինակները կորցնելուց չենք ապշել, հիմա մի կտոր մի փշուր կորցրել ենք, որը սրտներիցս արուն է, ընկերներ, հայ ժողովուրդը իր խելքից, իր ղեկավարից, իր ժողովրդից, իր անկիրթ հասարակությունից, ջախջախված մտավորականությունից, պալատատենչ իշխանականների ձեռագրից դարերով փոքրացելա ու փոքրանումա։ Հիմա մենք նույն ձև զգում ենք, իմ կարծիքով, չգիտեմ, այս վկայություններ չկա, էդ էլ ավելի շատ վատ, բայց մենք հիմա խոսում ենք այն ժամանակաշրջանի մասին, մեծ հաշվով Կարսի պայմանագրի կնքած իրավիճակում, երևի հայ ժողովուրդը նույն վիճակներ, ինչ որ հիմա Արցախի այս վատ ճգնաժամի պայմաններում, ինչ որ մենք ենք հիմա ասկում։ Ես կարծում եմ հիմա Շուրնուխում և Կապանում, Գորիսում ապրող մեր հայրենակիցներից շատերը զգում են այնպիսի բան, ինչպես օրինակ Մուսալերի ժողովուրդը կամ Կիլիկիայի գուցե ժողովուրդը, երբ որ պատուանից երևում է թուրքը, դրա համար էլի եմ ասում, մենք շատ լուրջ բաստողումներ ենք արել, ու ինձ իմ ընկերները Facebook-յան ասում են, դու լուծումներ չես առաջարկում, դու մենակ ասում ես, ինչ տա պրոբլեմը, լուծումներ չես առաջարկում, որովհետև առաջինը, ես չունեմ այդ մանդատը լուծումներ առաջարկելու, երկրորդը մեր ժողովրդին լուծումներ առաջարկելը նույնա, ոնց որ չագուճով տաս ձեռները ջարդես, երկրորդը մեր ժողովրդը վաղուց լուծումները գիտի ու նայելով որոշ ելույթներ, ովքեր աջուցախ ելույթներում ասում են ինչ պիտի լինի ու բոլոր մեկը մեկից իրարամերժ կարծիքները լայն մասսայականություն են վայելում, ես չեմ ուզում մտնեմ այդ խաղի մեջ, ես ասում եմ, ես չգիտեմ լուծումները, բայց ես գիտեմ մի բան, որ այն երկրները, իմ համար օրինակա Շվեդիայի օրինակը, և կպատմեմ ինչու, այն երկրների օրինակները, ովքեր պատմությունը սերտել են ու կարողացել են ապտակից ուժեղանալ, այլ ոչ թե կործանվել, իրանք պատմական կարճ ժամանակաշրջանում, այսինքն 50 տարվա մեջ, 30 տարվա մեջ, 40 տարվա մեջ կառուցել են երկիր, ցեղի կարգավիճակից դարձել են ժողովուրդ և վստահ քայլերով գնում են դեպի ազգ հասկացողությանը։ Մենք ազգ հասկացողությունից աստիճանաբար դեգրադացիա ենք ապրում և հիմա նայելով տարբեր հրապարակներում, տարբեր միտինգներ անցկացնող մարդկանց, Facebook-ում տարբեր դիտելույականություն ապահովող մարդկանց վերլուծություններին, հեռուստաեթերում հոր գերեզման երդում ուտող մարդկանց, ովքեր գիտեն, թե ինչա Պուտինի գլխում, թե ինչա Փաշինյանի գլխում, թե ինչա Էրդողանի գլխում, թե ինչա Ալիևի բեղերի տակ, ու ասում են դա, ես ապշում եմ, ես հասկանում եմ, որ վստահությունը գործում շատ կարևոր է, վստահ լինելը կարևոր գործոն է, և վստահությունն է, որ որոշակի օրեն հաջողություն է ապահովում, բայց Նաստրադամուսի, Վանգայի և չգիտեմ թե Կոպերնիկոսի կամ Կաշպիրովսկու սինդրոմով տարապելը մեզ լավ տեղ չի տանի։ Եվ ես մի անգամ օրինագից էի առաջարկել ազգային ժողովի մեծարգո ղեկավարությանը, հիմա էլ եմ առաջարկում պատասխանատվության ենթարկել, տեսեք, նայք,
Հիմա բարձ օրինակ, եթե մեկը խոսում է եթերում, տակը բացվեց, գրեց քաղաքագետ։ Առաջինը պետք է հասկանանք ինքը իրոք քաղաքագետ է թե չէ։ Ինչի որ մեկը ելույթ ունենա, տակը գրեց բժիշկ, այդ պատասխանատվության ենթարկելու բանը, որ ինքը օրինակ չի ավարտել, չի սովորել, դիսերտացիա չի պաշտպանել, արդինատուրա, ասպիրանտուրա չի ավարտել, այսինքն բժիշկ դոկտոր չես կարա գրես, կամ գրես գիտությունների թեկնածու։ Գրենք, էլ գրենք դոկտոր պրոֆեսոր։ Հիմա ասես բացի Ռաֆայել Մացականյան գրվի դոկտոր պրոֆեսոր։ Չի կարելի, չէ՞։ Բայց ինչի՞ են ցանկացած մարդ, ով ունի կարծիք, կոչվում է քաղաքագետ։ Եվ հրավիրում է ստուդիա, մեկտաբանվում է դա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես առաջարկում եմ, որ այն կանխատեսումները, այն վելույթությունները, որոնք չեն իրականանում, պատասխանատվության ենթարկացնեն այդ մարդուն։ Նույն ձև, ինչպես օրինակ բժիշկը, երբ որ բուժում է մարդուն, օրինակ սիրտը բուժում է, պարզվում է իր մարսողական համակարգն է պրոբլեմ, բայց ինքը երկար ժամանակ բուժում էր սիրտը։ Ասում են, բան, էս այն է, փորոքները տես, չգիտեմ, այն աորտան, ճնշումը, կծկումը, միոկարդ, էպիկարդ եւ այսպես շարունակ։ Պատասխանատվության պետք է ենթարկեն, բայց ինչպես տեսնում ենք, հակառակ։ Արշակի ամենակարևոր վաստակը իմ համար հասկացել է, որ հայ պետականության կարևոր առանձնահատկությունը դա գիտակ մարդն է ու զարկ է տրվում դպրոցաշինությանը։ Իհարկե համասարան հասկացողությունը, այնպես ինչպես այս այսօր մեր օրերում է, այդքան էլ այդպեսին չէ, հա, այդ մեր իմացած համասարան, բայց ժամանակի պատկերացմամբ 1700 տարի առաջ, եթե հետ գնանք, կարողանում է հիմք դնել դպրոցաշինությանը, եւ իհարկե ստեղ մի քիչ այդ համաձայն չեմ այն տեսանկյունից, որ ինքը նախ նոր է Հայաստանը քրիստոնեությունը ընդունել, այդտեղ մի կես դար է երևի, 300-ական կեսերի մասին ենք խոսում, 50 տարի, եւ գիտեք, որ քրիստոնեության ընդունումը Հայաստանում դա մեծագույն բաներ, արյունահեղություն էր։ Այս ժողովուրդը, ով դարերով եղել է իր հողի պաշտպանը, իր հողի պաշտպանունքը եղել է, հողը առարկան, ընտանիքն է պաշտել, հորն է պաշտել, մորն է պաշտել եւ բան, դուք խնդրում եմ բազմաստվածությանը չխառնել, որտեղ բազմաստվածությունը այդ հարցի երկրորդ կողմն է, Արամազ, Դանահիտ, Աստղիկ, Վահագնի, դրանք արուսյակ վերջը, դրանք ուրիշ պատմություններ են, հայ ժողովրդի բնիկ է, ցեղակարոն մտածելակերպը, որը հետագայում վերաձևակերպել է ՆԺԴՀ-ը, հենց կայացել է նրանով, որ սա իմ տունն է ու սա է իմ Աստվածը, սա է իմ հողը եւ սա է իմ տունը, իմ հայրենիքը, եւ ծառը տնկած պաշտպանունքի առարկա էր, բակը, հողը, սարից եկող ջուրը, ու այսպես շարունակ, ու մեռնել հողի համար, պաշտպանել տունը, բան մինչեւ այսօր գենետիկ մակարդակով նստած է մեր մեջ։ Որ քրիստոնեությունը տես բան չի ասում, որ հանուն հողի, հա, մենք մինչեւ այսօր հողը մեզ համար շատ կարևոր առանձնահատկություն չէ, արժեք է, շատ կարևոր արժեք է, ու մենք մինչև այսօր հազարավոր տարիների խորքից մենք փոխանցել ենք գենետիկ մակարդակով մեզ, ցավս տանեմ, մեռնեմ քեզ, հորս արև, բարի արև, բարև, այդ ցեղակրոնական կամ հեթանոսական որոշակի տարերը պահպանվել է մեր լեզվում, որովհետև լեզուն, հայոց լեզուն իհարկե շատ ավելի վաղ է ձևավորվել, քան 301 թվականի Իսրայել Աստծո պաշտումը։ Ինչև է, կրոնի մասին չեմ ուզում խոսամ, մանավանդ որ դա շատ անձնական տարածք է, ու ինչեմ ես մտածում, պատահի բարձրաձայն եմ ու որոշ հավատացյալ մարդկանց իրավունքները վիրավորեմ, դրա համար կարևորը լավ մարդ եղեք, դա կարևոր է սկյանքում։ Հիմա եւս մեկ շատ կարևոր, հա, ինչ արեց Արշակ II-ը։ Արշակ II-ը կաթողիկոսությունը վերադարձրեց Գրիգոր Լուսավորչի տոհմին։ Իր հայրը Տիրանը, ում Պարսից Շապուհ II-ը կուրացրել էր, ձեռից վերցրել էր, Գրիգոր Լուսավորչի ձեռքից վերցրել էր, որովհետեւ տեսան, որ կործանեցին ուղղակի երկիրը, եւ ամենամեծ աղետը թերևս, այդ քաղաքացիական բառացիորեն պատերազմի ընթացքում, հենց նույն այդ Գրիգոր Լուսավորչի մնացած, ինչու՞ չէ, տրդատի աչքիս լույսը չի հաստատ, եւ մի շարք այլ
իշխանների ձեռամբ վերածվում էին գիտական ուժ ունեցող, այո, միգուցե հեթանոսական տարերով, բայց գիտական ուժ եւ պատմություն պարունակող գրադարանները, կրթական հաստատությունները մեծ հաշվով կրոնական հաստատություններում էին պահվում, այդտեղ կարևոր առարկաները, արտիֆակտները, գրությունները, մագաղաթները, պապիրուսները, որոնք դարերի խորքից եկած հայ ժողովրդի պատմությունը, ինչ են ա, վերացնում են սաղ, վառում են, ջարդում են, փշրում են, կործանում են, եւ խեղճ Մովսես Խորենացին այդ արդեն 400-ականներին, 5-րդ դար, ոսկեդարի ժամանակաշրջանում, այդտեղ Դանիելի, ո՞ չգիտեմ ում, ինքնակարծեմ մի ձև հասնում, ա, սա ճշտված չի, բայց եթե չեմ սխալվում, հասնում է մինչև Ալեքսանդրիայի գրադարան, և փորձում է որոշակի կերպով վերականգնել հայոց պատմությունը, որտեղ ձեզ մոտ հարց չի առաջանում, եթե մենք հազարավոր տարիների, եթե չգիտեմ, Տիգրան մեծ, չգիտեմ ինչ, մենք ունենք Մովսես Խորենացի պատմահայր։ Մովսես Խորենացին ապրել է 5-րդ դարում, 400-ական թվականներին։ Բայց մոտ հարց չի առաջանում, եղբայր, այդ ո՞ց է լինում 4-րդ դար, 5-րդ դար, 400-ական թվականներ։ Բա Տիգրան մեծը դրանից 600-700 տարի առաջ կամ 1000 տարի առաջ ուրիշ թագավորներ կամ ուր ա այդ պատմիչները այդ ժամանակի։ Այդ ժամանակի պատմությունները ուր են, այդ գործող անձին ուր են, վերացրել են սա, ձեր սիրելի խաչակնկող սատանաները։ Վերացրել են այդ ամեն ինչ ու այդ այսօրվա դրությամբ, որ մենք ինչ ունենք, խեղճ ու կրակ Մովսես Խորենացու, շատ խրթին, կես պատում, կես լուրջ, հեքիաթային ուսումնասիրություններն են ու վկայություններն են, որոնք իհարկե որպես հայ մարդ ուզում եմ հավատալ, բայց որպես ինչ-որտեղ գիտական ուսումնասիրություն իրականացնող անձնավորություն շատ հարցականներ կան, որոնց պատասխանները ես չեմ գտնում, ու ես ուզում եմ, որ մենք կարողանանք տարանջատել որպես հայրենասիրական վելուծություն և որպես ուղղակի ճշմարտության կամ իրապես գիտությանը տիրապետող ցանկություն, մարդու հետաքրքրություն։ Վերադարձրեց Արշակ II-ը լուսավորիչի տոհմին կաթողիկոսությունը, բայց մի պայմանով, որ չեք խառնում, եղբայր, հրաժարականներս չեք պահանջում, գնացեք կրթեք այս ժողովրդին, որտեղ եկեղեցու հիմնական առաքելությունների ժամանակ իհարկե կրթություններ։ Եվս մեկ հանճարեղ քայլ է իրականացնում Արշակ ու փառք ու պատիվ նրան եվս մեկ անգամ, ինքը հասկանում է, որ Պարսկաստանը և Հռոմը գողանում են խելոք մարդկանց հայքից։ Դստումա հիմա են եկեն Տեսլայում ու Նասայում աշխատում հայերը, դստումա հիմա են մեր դոկտոր պրոֆեսորները MGU-ում Լոմոնոսովի ավան համասանում դաս տալի, դստումա հիմա են մեր ղեկավարները Ավստրալիայի փոխվարչապետ դառնում մեր մարդիկ, հա, շարքային քաղաքացիները։ 1000 տարի է դա եղել, Բյուզանդիայով, Հռոմով, Եգիպտոսով տարել են հայերին, մինչև հիմա էլ տանելու են ու տանում են ու տանելու են։ Հիմա հասկանում ա, որ Հռոմը բանը տանում են խելացի մարդկանց, ինչ անենք, եղբայր, մի ռոպե, այս երկիրը, եթե սաղդ գնակ, ռամիկնա ղեկավարելու, հիմիկվա վիճակը այդ չի, եթե սաղ ինտելիգենցիան գնա, կամ մեծ մասը գնա, ամեն դեպքում փառք ու պատիվ, որտեղ լիքը Հայաստանում շատ ազդի մարդիկ կան, չեմ ուզում սխալ հասկանաք հանգարց, բայց տոկոսային առումով այդ կոնտինգենտը, կամ եթե բոլոր գործարարները, մետաքսի ճանապարհի առևտրականները, շինարարները, ճարտարապետները, ռաբունիները, այնտեղ դասատու չէին էլ գնան, ով ա գալու, գյուղացիներ են մնալու, այդ հռոմեական պլիբեյստվա մակարդակի ժողովուրդն ա մնալու, պլեբեյներն են մնալու, բայց պլեբեյից ինչ հասարակություն եք դուք ուզում, գնալու են կիսաբաց լուսամուտներում, կիսաբաց քարանձավներ հաղորդման հյուր էին դառնալու և հեռարձակվելու էր հայք մեկ համահայքյան բանի մեջ, ալիքով, հայք մեջ էին անելու, բրծնեին, բրնեց, սարքեց 1700 տարի առաջ քաղաք Մասիսի լանջին, դեպ Ակորին, այդ ձեր լեգենդար Ակորին, որ երկրաշարժից ու բաներից քանդվավ ինչ եղավ բան, ասում են Ակորին, Ակորից առաջ հենց այդ արշակավան բնակավայրներ, այն ժամանակով հայքով լինում է
տարածաշրջանի միակ tax-free zone-ը կամ հարկազուրկ, հա, ոչ ասած որ հարկ չկա։ Ոչ մի հարկ ու տուրք բան չկար ու բոլոր մտավորականներին կանչում էր, ասում էր, արա, խի ես գնում Պարսկաստան, խի ես գնում Հռոմ, խի ես գնում ստեղ, խի ես գնում, ասում էին թակավոր ապրած կենա, ես իմ բողկը, ես իմ ինչը, սենց սենց, ասում էր այ մարդ, ինձ ոչ հարկապետ, ոչ բանապետ, մնա երկրումդ, ընդե քաղաք եմ սարկում, գնա, աշխատի, բիզնեսդ զարգացրա, հարստացրու ու հարստացրա։ Հիմա Վիկտորինայի հարց եմ տալի իմ հարգելի բարեկամներ, ով որ ճիշտ պատասխանի, մեր իմ լավ ընկերների Ջերմուկի կոմից նվեր եմ տալու, այնտեղ կխոսամ լավ ընկերության եւ գործընկերության մասին հաղորդման վերջում։ Նախարարներն են ընդվզում, նախարարները ամեն ձև քանդում են, որովհետեւ ինչու, որովհետեւ նախարարները հարկեր էին դնում, հարկեր էին դնում այդ խեղճ ու կրակ գյուղացու վրա, առաջ գալիս էին փայ էին մտնում բիզնեսի մեջ, այն ժամանակ է գալիս էին ասում են բողկը, մլը մի հատ մերստ է այդ գազարները եւ մնացած բոլոր պալարները, պալարները ու մտնում էին խեղճ ժողովրդի մեջ, դրա համար կարճ ասած այնքան հրահրեցին նախարարները Իշխանյանցտան որոշ առաջնորդներ, ովքեր չէին կարում, հա, գնում էին իր մոտ, ասում էին, արա հարկ պիտի տաս, ինքը ասում էր, մի րոպե, թակավոր ապրած կենան, ասելա, որ առանց հարկա, ես մեր բազուկը, ես մեր կաղամբը, ես մեր սխտորը, ու չէին տալի հարկ, ոնց թե, այդ օլիգարխ կոչածները ոնց բաբանանեն, ինչ ասես արեցին, ստիպված այդ մարդիկ թողեցին փախան, արշակին ասեցին, տեսար, քո գյուտը ինչ բացասական հետևանքներ ունեցավ քո բանը, ինչ անում, ռեֆորմները, բարեփոխումները, արի դու սուս մնա, ոչ մի բան մի արա, նստիկ հանգիստեղը, մյուս մասնը գնում էր Պարսկաստան, շապուհին հրահրում էր, ասում էր հարցակվի, հարցակվի, ինտելիգենցիան ըմբոստանում է, իշխանները քո կոմից են, ժողովուրդը խառնաշփոթի մեջ է, հիմա հարցակվի, այն մարդամեկի պես, այն որ նստած եթերում ասած ես լինեի բեղավորի տեղը, հիմա կհարցակվեի, նույն բանը 1700 տարի առաջ ա եղել, իշխանները գնացին շապուի մոտ ու ասեցին հարցակվի ամենաթույլ պահնա, ու արդյունքում ինչ եղավ, արդյունքում հարցակվեց, իհարկե հարցակվեց, բայց ի՞նչ պիտի անի, որտեղ իմ թշնամու թշնամին իմ բարեկամն է, հարցակվեց, ամբողջ հարավային շրջանները հայքի բան եղան, կորսվեցին, եւ այդ ամբողջ մղձավանջի մեջ կարողանում է գոնե պահպանել իր անկախությունը հայքը ու սկսում է բանակցել Հռոմի հետ, ասում է, դե որ տենց դավադրություն է, արի արշավենք միասին, ուսուսի արշավենք դեպի Պարսկաստան, ես արդեն փաստոս բուզանդի տեսությունն է, եւ վերջի րոպեին, երբ որ արդեն զորքերը, նախ եկեք աշխարհագրությունը պատկերացնենք, հա, Հռոմ, Հայաստան, Պարսկաստան, գրողը տանի այդ ճակատագրական խաչմերուկը, իր դերը խաղացել է մեծ հաշվով մեր ողջ պատմության ընթացքում, եւ մի անգամ ես ասել եմ, որ մենք միշտ գլուխ ենք գովում, մենք խաչմերուկին կանգնած, խաչմերուկին կանգնած, այդ խաչմերուկին կանգնելը այդքան էլ լավ բան չի, խաչմերուկին լավ մարդիկ չեն կանգնում, գոնե մեր մշակույթի մեջ այդպես է, խաչմերուկին վատ մարդիկ են կանգնում, դրա համար եկեք այդ խաչմերուկը վերանվանենք, գոնե վերանվանենք։ Վերջի րոպեին, երբ որ զորքերը հայկական եւ հռոմեական պիտի հասնեն Պարսկաստան եւ սկսվի արշավանքը, իսկ արշակը տենչում էր շապուհին հաղթել, որովհետեւ շապուհը կորացրել էր արշակի հորը Տիրան թագավորին, վերջի րոպեին հռոմեացիք, նախ կայսրը մահանում է եւ կայսրին հաջորդած մյուս կայսրը, անունը վախենամ սխալվեմ հիմա, հրաժարվում է արշավանքից եւ վերջի րոպեին հայքը մնում է միայնակ Պարսկաստանի հետ, բայց Պարսկաստանի շահը, շապուհը ամեն ինչ անում է, որպեսզի դիվանագիտական կերպով ես հարցը լուծի, մանավան տեսնում է որոշ նախարարներ իր կոմից են, ասում են այ մարդ, ես արշակը եկելա տոկոսներից զրկելա, ժողովրդին ձեռներից տակից տարելա,
չի թողում նորմալ գործարարությամբ զբաղվենք, օֆշորային բաներ, բանան չեն կարում բերենք, հանքերը չեն կարում, ոնց ուզում ենք բացենք, օգտագործենք, էս անենք, այն անենք եւ այլն։ Մեզ պետք է սենց թակավորը, արի ընդվզենք, արի ազատության հրապարակ, արի փրկի կյանքեր, երազով, երազախապ հասարակությունը արտաշատի փողոցներով գնում էր եւ կոչեր անում հայրենակիցներին դուրս գալ փողոց։ Փարքու պատիվ հայրենակիցներին ոչ դուրս չէր գալի եւ շապուհը ստիպված դինում է դավադրության։ Կանչում է իր մոտ իր կայսրության խելոք մարդկանց ու ասում է, լավ, այս հայերի ֆոկուսը ո՞րն է։ Ինչն է հայերին ամենաշատը ուշ տալի այս կյանքում։ Մտածում են շամանները, ասեմ, կրակապաշտ էին պարսիկները, շաման երևի էլի, զարիաստրիզմ էին ասում, զարիաստրները, յաստրիբը չորտով էին։ Հիմա ասում են, դե քրիստոնեությունը, մեկը ասում արա, չէ, սելը մի 50 տարի է քրիստոնեային, ինչ քրիստոնեություն, միգուցե հեթանոսությունը, այն մյուս ասում են, հեթանոսությունը մի տեսակ հռոմեա հունական հելենիստական ժառանգությունը, ցեղակրոնությունը, այն մյուս ասում է, չէ, իսկ գուցե հողը հայկական, հողը հայկական, ուրեմն ասա բինգոյի են խմում, ձինգ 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 բինգո, հողը հայկական, ո՞նց անենք հայերին, զրկենք հողից, ու ի դեպ մեր միշտ պարտությունը եղել է հողի զրկվելուց, ոչ մի բան հային այդքան չի նեղացրել, ճնշել, ջախջախել, ինչպես հայրենյաց հողի բացակայությունը։ Մենք չենք երբեք լացում, որ գիրգրականությունը այրվել, մենք երբեք չենք լացում, որ երկրաշարժից քաղաքներ են կործանվել, մենք երբեք չենք լացում, որ դեմոգրաֆիական աղետի շեմին են կանգնեցած ճնշող մեծամասնությունը կրթված հասարակության, կամ դուրս է գնաց է, կամ դուրսն է արդեն, կամ դեռ գնում է։ Մենք երբեք ցավ չենք ապրել, որ մեր մշակույթը ջախջախված է, մենք հարսանիք ենք արդեն անում արաբական երաժշտության ներքո։ Մենք երբեք մեզ վատ չենք զգացել, որ մեր մայրաքաղաքում նարգիլաներ ու գունավոր փյուսկուլներով բարձր են արդեն հայտնվել, եւ աղջիկները այսքան եղունգներով, այսքան սենց ինչ-որ մազերով, Կլեոպատրայի պարիկի պես են, սենց ուղիղ ֆեներ կան, որ սխ սենց բանա, ժողովուրդ ջան, մենք սև ազգ ենք, մուկ ազգ ենք մենք, այդ Քարդաշյան սինդրոմը թարգեք, այդ մուկ պամադեքը աղջիկեք, սիրուն աղջիկեք, հետո ասում եք հայ տղամարդիկ ռուսին պոչին են կպել, բա ռուսի պոչին պիտի կպնեն, բա ինչ պիտի անեն, բա ինչ պիտի անեն, բա սաղը իրար նմանվել եք, բա մի հատ ասարտիմենտ ա ուզում, հասկանում ես, այդ սաղը տեից ա գալիս, հաղորդման սկզբում ասեցի, կանայք են մեղավոր, որ հայ տղամարդը այսօրն ա, որտեղ իրանք իրանց դիրքից իջել են ներքև, ոչ թե տղամարդուն են բարձացրել վեր ինտելեկտով, որ ասի, դու ասում ա, հայր մերը գիտես, հիմա ես ա, պիտի տղամարդը ասեր, արա, այդա մի հատ ոդանավոր սովորեմ, լանչոն կպնի, իսկ լանչոն չի կպնում ոդանավորով, հասկանում ես, այս է խնդիրը, որ լանչոն կպնում է ուրիշ բանով, սյո, սուպեր կլե։ Ահա, Հայաստանը իր շահը պահող կուսակցություն չի ունեցել ցավոք սրտի, Գևորգ Ավետիսյան։ Դե, հարգելի Գևորգ, իսկ կուսակցությունները ինչպես են ձևավորվում, հարգելիս, կուսակցությունները մեզնից չի բաղկացած, իհարկե մեզնից է բաղկացած, ղեկավարությունը մեզնից չի բաղկացած, ընդդիմությունը մեզնից չի բաղկացած, իշխանություն, ընդդիմություն, կուսակցություն, բոլորը մեզնից է ընդրած։ Իմ կարծիքով այսօրվա խորհրդարանը դա հայ ժողովրդի երբևէ ձևավորված իրականության լավագույն հայելինը։ Հայ ժողովրդի գոնե խորհրդարանական պատմության մեջ, այսինքն 30 տարի, 91-ից, ինչ մենք պետություն ենք ընդհանրապես լավից վատից, երբեք այսքան հասարակությունը արտացոլող խորհրդարան չենք ունեցել։ 10 տարի առաջ հայկական մեր խորհրդարանը մեր հասարակությունը արտացոլում էր,
Սուսուփուս իրար համար նստած բան շնորհողները չեն կարում կոշկեին հայոց պետականության հարցերին լուծելու։ Վերջացավ։ Իսկ հիմա տենում ես դավադիր ավանտյուրիստ խափեբա 10 րոպեվա մեջ 20 հատ բան ասող իրար ատող բացարձակ ոչ պետականա իշխանամետ ժողովրդի նուրս զգացմունքների վրա խաղացող սեփական նյութափոխանակության արգասիկները կամ ակոները թաքցնող էլ ինչ կարամ ասեմ պարակտող եւ հսկայական ֆինանսական կապիտալ ունեցող մեր խորհրդարանը իր բոլոր 3 ուժերով հանդերձ եւ այդ խորհրդարանը ձևավորել ենք մենք ես դուք եւ բոլորը ես այո եկել եմ Հայաստան եւ մասնակցել եմ ընտրություններին որովհետեւ կարծում եմ որ կապ չունի դու աշխարհի որ ծայրում ես եթե չես ուզում քո երկիրը ծայրում հայտնվի պիտի գաս եւ ընտրես գոնե անպայման որովհետեւ քաղաքացին բացի հարկ մուծելուց օրենք պահպանելուց պիտի մասնակցի ու ես ինչպես Շվեդիայի մասին խոսեցի, թե նշեմ չմոռանամ, հա Շվեդիայի օրինակը։ Շվեդիա։ Ինչպես Շվեդիայի օրինակով ասացի, Շվեդիայում տուգան կան նախատեսված։ Եթե քաղաքացին չի մասնակցում ընտրության, ինքը տուգանվում է։ Չեմ ասում, ինչ է տանում այս միշտ բիլեր են մուծում, բայց տուգանվում է։ Եվ մեծ հաշվով դա քաղաքացու պարտականությունն է։ Դու պարտավոր ես մասնակցել։ Հիմա 33% երկար տարիներ չի մասնակցել ընտրություններին։ Իսկ ինչ կլիներ, եթե այդ 33%-ը գնար ցայն տար ցանկացած կուսակցության, ցանկացած մի ուժի։ Առանց անուններ տալու ցանկացած ովքեր այսօր խորհրդարանում չեն։ Դուք կարծում եք կեղծվել են ընտրությունները։ Ուրեմն դուք միամիտ մարդ եք։ Միամիտ մարդ եք։ Ես վստահ եմ, որ ընտրությունները անցել են հնարավորինս նորմալ եւ մենք ենք ձևավորել այդ խորհրդարանը։ Մենք ենք արել։ Okay։ Եթե ես մի անգամ Էդմոն Մարուկյանի հետ զրույցի ժամանակ ինքը շատ խելոք բաներ ասել, շատ հարգում եմ իրան, մի անգամ ասեց. «Այս խորհրդարանը ոչ մի գործ չի անելու»։ Էնի ասելու է, «Ձեր օրոք սենցեր, նրանք հակադարձելու է, բայց ձեր օրոք է սենցա, всё»։ Մի տարի անցել է, մի տարի չէ, ինչքան հունիսին էր, կես տարի ասենք նա։ Կամ 4 ամիս թոլինի, հա։ Մի հատ հայանպաստ քննարկում տեսել եք։ Մի հատ խնդրի դուրս գալու քայլ տեսել եք։ Ես չեմ տեսել, միգուցե դուք տեսել եք։ Բացի վիրավորանքից շիշնետելուց եւ այլն։ Պատվոգիրը պատրեց։ 4 հատ էլ ունեմ հլը այդ պատվոգից։ 5 հատ եմ ստացել, 5 հատ։ Մնաց 4 հատը, հետո պատրելու եմ։ Ամեն մի շշի դեպքում պատրելու եմ։ Հետո ասում եմ մշակույթի նախարարության տված պատվոգրերին, բանայից բրցնեմ, հա։ Հետո գովասանագրերին, հետո սերտիֆիկատներին, միջազգային պետական մրցանակներին ունեմ, մեդալ ունեմ։ Հետ հերթով, սաղ բան կանեմ։ Այստեղ ես եք հասցրել ձեր ամինջը։ Դավա հողն է հայկական, մեր արշակի ուժը ասում են շահի իմաստունները։ Դե որ հողն է, ասում է, դե այդ պատմությունը գիտեք, որ հայկը Հայաստանից այդ իրատիրապետության տակ անցած հարավային շրջաններից մեծ քանակությամբ հող է բերում, շաղ է տալի, բան, այս Փավտոս Բուզանտն է պատմում, գուցե սա պատում է, գուցե սա ինչ-որ սենց հեքիաթային է, բան, բայց ես շատ հավատում եմ։ Ես հավատում եմ հողի ուժին, ես ինքս ինձ համարում եմ այդ մեր հին հայկական կրոնի հետևորդը, ու ես պաշտում եմ տունը, որ ապրում եմ, օջախը, որից սերել եմ, ծառը, որը հայրենյաց է, ջուրը, որը սարերից է, այսպես շարունակ, հա, այդ չմնացած դե բանը, սենց աղունիկները թռան, բանը սենց եկա, էնի այդ է տուստե, էնի բան, միատը մեր տունոք, միատը հակցնեն, ես բաները ես բացարձակ չեմ ընդունում, ինչև է, ընդանանք առաջ, հողը բերում աշաղատալիու, այգիում եւ արշակը գալիս է։ Հա, իդե, ամենակարևորը մոռացա ասել։ Արշակը ասում արա, այ շապու
Դու իմ հորը խափիր, ֆրոցրիր, բերեցիր, կուրացրեցիր։ Հիմա ես այդ նույն նյութափոխանակության արգասիկի մեջ երկրորդ անգամ ընգնեմ։ Ասում եմ, լավ։ Եվ որ տենց է, ես իմ խոսքի դերն եմ։ Պարսկաստանում այսպիսի մի ավանդույթ կար։ Շահեշահ կոչումը կամ բարձրագույն կոչումը ոչ թե հոր արև, ազզի զարև երթում էին ուտում և հող էին ուտում, այլ վերցնում էին աղ, այդ աղը կնքում էին արքունյաց մատանիով և տալիս էին քեզ, այն մուլտիկը կա, որ ասում է տրախ ծիբիդոխ ծիբիդոխ, այդ տրախ ծիբիդոխ ծիբիդոխի նախահայրը այդ աղն էր, հասկանում ես, արքունյաց պեչատներ, հետո դարավ տրախ ծիբիդոխ ծիբիդոխ, բայց կապ չէ, վերջ այդպես տարան, տվեցին արշակին շապուհը ու ասես տրախ ծիբիդոխ ծիբիդոխ, չգիտեր այդ լեզվի իմաստը շապուհը և հարցրես է թարգմանիչները, այսօրվա պես թարգմանիչներ պիտի լինեն, էլի Յարուսկի շկոլի սկանչալիս է մակարդակի, ասում այս ինչ ասում էր ընկերը, ձայնային աղ էր, էլի ձայնային բացիկ էր, ասենց որ բան, դրախ ծիբիդող, ծիբիդող երկում էր մեջը, ասին ինչ է սա, ասեցին խոսքատալի, որ քեզ մատով չի կպնելու, թակավոր ապրած կնա, օքե, որ մատով չի կպնում, ով է գալի իմ հետ հեռավոր Պարսկաստան, բան վերցնում է Վասակին Մամիկոնյան, ի դեպ շատ հետաքրքիր է սա, և Վասակի հետ մի քանի կամուր գոլջիմում պարապաստիկ նեղ է պրոտեին խմած տղեկով հելում էթում են իրա զիրով տիկդն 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 էթում են բան Պարսկաստան։ Գնում են Պարսկաստան, շապուհը ասում է փաստոս բուզանդի վկայություններով մի կարքին սեղաներ կցե դմակով, բանով, տժվժիկով, թոնիրում գարեր էր կախե, կարքին և այլն բան ժինգյալով հացել էր դրալ, մի խոսքով ամեն ինչ կար սեղանին, ցոփ ու շվայտ և բան ու չարազը բան, այն որ չարազը սենց մակեր են թանկ կանֆետները վերև ներդրե, այն չրերը չամիչները բաներ տակ դերդրե, ու այն մեծ վազով են նոր տարում որ դնում են, որ մեջտե տակը մի քիչ աման են դնում, որ բարձր երևա, շատ երևա նուշը, այդ էր դրե, Ֆինիկիայից էին բերել այդ բաները, որտեղ թանկ էր, այդ Պարսկաստանում էր տենց ապելսինները պահում էին, նոր տարվա դեմ էին ծախում, մի խոսքով այդ ամեն ինչը դնում ապա, ես արշակ դու արշակ մտում ատենում ասենց հոտերը գցել, ասա պահ պահ պահ, ես ինչ հոտերը գցե, կայլում են այգիով ուտել խմելուց հետո, որ մարս են, ու հետ յուղը բան են, խաշլամա ջուր են տավ է խմելա բան, մի խոսքով, ման են գալի, որ մարս են բան, ինքն է դե իժոգան արդեն սկսել ապա, հոտ, ոտը դնում է հայկական հողի վրա, մի օրցկում է, մի հարցակում է վրա են, մի ես կանենք, են կանենք, ոտը դնում է պարսկական հողի վրա, փորացավ և այլն բան, սենց վիճակներ, ես մի քանի անգամ սենց էթում գալի, էթում գալի, էթում գալի, ես արշակը շապուհը ասում արա, էսի ինձ է կուտի, ու իրոք ըստ փաստոս բուզանդի սպառնալիքների տակ է լինում շատ ուժեղ շապուհը, ես հայկական հողի վրա է դնում, ասում արա, ես քեզ բան կանեմ, դու իմ հորը կուրացրեցիր, ես էլ եմ քեզ կուրացնելու, և այլն բան, համբերության բաժակը լցվում է, ու ասում է, ձերբակալ եք, ձերբակալում են, ես խեղճու կրակ արշակին, տանում են հեռավոր նահանգի անհուշ կոչվողը բերտում, ձերբակալում են, բայն աղը, բայն ջինգլ բելսը, բաբան, սա կորավ, սա գրողից ոտ տարիներ, տարիներ, կսահեն, ամենահետաքրքիր մասը չի ասում Փաստոս Բյուզանդ, հասկանում ես, այ բյուզանդյաց, պարոն Բյուզանդ, ամենահետաքրքիրը չես ասում, Հայաստանում խռովություններ եղան չեղան, ընդդիմություն եկավ իշխանության թե չեկավ, ազատության հրապարակում քանի մարդեր եկե, դրոնով նկարել էին թե չէին նկարել, ինչքան մարդ կա չկա, ոչ մի բան չի ասում, մենակ ասում է անցան տարիներ, բա, տարիներ անցան, ինչպես ցանկացած շանտղություն, դա ևս անպատիժ չի մնում, շապուհի դեմ այդ ինչ էր անում, Ասորեստանը զորք է ուղարկում, զորք է ուղարկում, նեղն է դնում կարճ ասած շապուհին, Ասորեստանը, այ մարդ, շրջապատել են արդեն ես մեր շապուհին, որ էսա պիտի տրախ ծիպիդող ծիպիդող անեն, մեկը ձիերի ոտերի ձեն ալսում, բոշի սիգնալներով ձիեր են գալի, տիրի տի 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 տի
Բայց Կանայանի չխառնեք, այ մա դրաստամարտ Կանայանը դրոն է, այդ 20-րդ դար չխառնեք։ Անունը դրաստամարտ է, հիմա թե ազգանունն ինչա Աստված գիտի։ Ես դրաստամարտ եմ, եկել եմ։ Ասում եք, եկել եմ քեզ պաշտպանեմ։ Արա հայ ես, ոյ ասում եմ հայ եմ, հա ցավը տա։ Հայերը ընկերներ գալիս են շապուհին փրկելու։ Այ քեզ բան, այ քեզ պատմություն։ Գալիս են փրկում են, իրոք փրկում են բանից ու ուղեկցում են թիկնազորով, հեծելազորով, հետևակով, հետևակ, մետևակ, ինչ կար չկա։ Սա պրավաժդենի են անում Պարսկաստան։ Ասորիցիներն էլ հետ են քշում։ 40-ը, 88-ը, 88-ը այն ժամանակով էս էստեղ եք էին օլիմպիական բան ցնկու։ Սաղին լարեցին, մալածեց, այս էստեղ եք Նիվեկով, Միվեկով։ Օքեյ, այրուցները կբերեին, բայց կապ չունի։ Վերջը սաղին լարեցին, բան, ես իրաց ցավն եմ տանեմ։ Մեկը էս շապու երկրորդը ասում է, այ ախպեր, էս դու որին սենց փրկել ես, էս ամեն ինչը սենց ա, նենց ա, ինչ ուզում ես անեմ, Նիվի բալնիկներ տամ, ասում է, այմար չէ, լաբա, մեր մոտ Նիվեն է, ամեն ինչն է կա, ասում է, ինչ ես ուզում անեմ, քո համար, ինչ ուզում ես անեմ, ասում է, թույլ տուր տեսնեմ արքային, բա, ասում է, այդ ցավը տանեմ, իրան թվում էր, թե հայերը սովորաբար ինչ են ուզում, պիտի ասի մի հատ գրին քարդ ասավորի, մի հատ չգիտեմ, բիզնես վիզա, մի հատ Մեքսիկայի սահմանում ծանոթ, մի հատ լավ լոյեր ախպեր բանկրոպսի դիմի, կամ պլանի գործ անենք, բայց ես բաներ կասի, բայց չէ արա, novel, just a simple question, ասում է, where is my king, ասում է, այ մարդ, your king is in the jail, ասում է, ինչ ջեյլ, ասում է, անհուշ բանտը, անհուշ բանտում, ու շապուհը կուտը ուտում է, տալիս է բանալիները դրաստամարտին, ասում է, ախպերս, որ դու ես, վարվիր ինչպես կամինաս, Փաստոս Բուզանդնագրի է, վարվիր ինչպես կամինաս, տկդն գնում են անհուշ բերդը, բացում են բաները եւ տեսնում են այս խեղճ արշակ դու արշակ գամածա ցեփերով պատին, դե վլախմոցի այդ մորուքով բանով դրաստամարտը ազատում է, ասում է, թագավորական տեսքի է բերում, լվացնում, լողացնում, կապցնում, ըստ էլի Փաստոս Բուզանդի վկայության այդ թագավորական թուրն ա լինում, մրգեր, բանջարեղեն, ամեն ինչ, Իամբայալդի ա ընդե կարգին, ընդե կնանիք էլ մաքրում են խորոված այդ բանը, անպայման տոպրակի մեջ են լստում, սենց բերանը կապում են, մի 10 րոպե պահում են, որ կլեպտելը հեշտուս կա, բան, տես բան, վերջը, ու միշտ այդ բադրջան մաքրելուս, սենց մի երկու ած սև սենց բան մնում ա, ապսեի մեջ, էլի անպայման կամ է սերմերը, են դաղ բադրջաններ կան, չէ, սերմը, հետ էլ ա դրած բան, և ամենակարևորը փառք ու պատի վարքունյաց կանանց, տոմաց սոխու կանաչի էլ են կտրտում, մեկի սենց կծուաղով, բանով սենց լավ խառնում են, բայց ջուրը այնքան քիչ են անում, որ սենց երեսին չի կայնում գյոլի պես, հա, բասար գեչար չի ելնում, սենց թեթև, էդ էլ ա դրած, ուտում ա արշակս, կարքին, մի սենց բան, բայց տենում ա, որ իր այն սմրուխտապատ թուրն էլ ա արքունյաց թուրը ձեռն, հա, դրաստամարտին ասում, հլնա ինչ սիրուն աղջիկ ա եկե բան, վերցնում ա, ես լուրջ եմ ասում, վերցնում ա արքունական իրա թուրը ու իրա խարակիրի է անում, արա այս նեղ մաջանի, յահա, ու հերչացավ, չգիտենք պատճառը, Փաստոս Բուզանդը ստեղել ա լռում այդ խարակիրին ինչի արեց, բայց ամենա աղետալին, որ դրաստամարտը տենում ա այդ ամեն ինչը, որ ինչ եղավ, ոնց եղավ, խի եղավ, այդ նույն թրովը իրան ա խարակիրի անում, պրծավ, սյո, ու չգիտենք էլ, ինչ կլներ Հայոց պետակայության վերջը, են կեղտոտ նախարարները կգան իշխանության, հուզվում եմ էլի, որ, լուրջ եմ ասում, ու չգիտենք էլ, հետո ինչ եղավ, ոնց եղավ, չգիտեմ, էլ ինչ ասեմ, ստեղ ավարտվում ա, ամբողջ պատմությունը, Փաստոս Բուզանդը, արա, բա պատմի, բա ասա,
պետության շակալները եկան իշխանության, Հայաստանը պետականությունը ու վեց հաշվով Վարդան Մամիկոնյան են որ գլուխ են բարձրացնում, հետո ավարա էր, մավարա էր, ֆլան, ֆստան, սա դրա համար ա լինում, բայց հետո դրա համար ա լինում, էդ էլ ա, չէ, էդ կարևոր, ոչ մի բան չկա, հետո դա Եղիշեն էր մի քիչ պատմում, փղեր, մղեր, Վարդանանք եկան, էս արին, են անին, 10 անգամ ասեցինք, էդ փիղը էդ Վարդան Մամիկոնյանի ժամանակվա, հիմիկվա Բայրակթարն ա, երբ որ դուք եկեղեցիք սարքում, էնի Հնդկաստան արշավում էր, փղերին բերում վարժացնում էր, Արուն էին տալի խմում, գինի էին տալի խմում, որ շվարում էր այդ խեղճ այվանը, որ հետում էր լղջում էր ջարդուպ շուրջանում սաղ։ Դու հայոց պետականության անկումը հայոց եկեղեցիները ազդարարեցին։ Էդի ասելու բանը, էդի ասելու բանը, սա մեր օրերի սարդարապատ է, սա մեր օրերի բանը, տարանք էր անձավին։ Մասունքներ, մասոններ չէ, մասունքներ։ Ոյ աստվածի, այս է մեր հասարակության մի մասնա, ասում եմ մասունք, ասում եմ մասոն։ Ոնց որ երեխեքին խումբ ենք հավաքե, Համոսայան եմ պատմում, Համոսահյան, բանաստեղծությունը և այլն բան, տետրի մեջ տենամ գրել են հավով սալատ, համով սալատ։ Այս է, Եվ որ ասում եմ պետականության անկում, բարոյական նորմերի անկում, այդ դրա համար եմ ասում։ Այս ամեն օր, քանի որ բարեբախտաբար աշխատանքի բերումով մեր հայրենակիցների հետ եմ շփվում, բարեբախտաբար նկատում եմ ցանկությունը կա, բայց անկեղծ էլ այնքան խրթին են իրանց պատկերացումները պետության, պետականության, պետական ինստիտուտների, պայմանագրերի, ոչ մի բան չգիտենք։ Էս մեր հողն ա, էսի մեր տունն ա, էսի մեր երկն ա, էսի մեր մաշկն ա, վսյո։ Հայկականության պատկերացումները ավարտվում ա, էս իմն ա, էս իմ սարն ա, էս իմ ծառն ա, մեջտեղ կկուն ա, իրեք հատ է ձակ ա, բա դու ով ես, աղվեսը։ Արա, կացինն ես, կացինը, տապորն ես, ինչ աղվեսը, աղվեսը կարգին սիրուն կենտանի ա խորամանք, խորամանկությունը խելքի հետ ա կապված, դեպիլ մարդը չի կարա խորամանքը, դե սար ոնց ֆռրացրեց, բա ֆռրիկես պիտի ֆռրացնի, բա ինչ պիտի անայա հոլ։ Ինձ թվում ա դրաստամարդը արշակին ա խփե, դրաստամարդն էլ ինչ-որ մեկը իրա թիմից, Գևորդացու։ Ահա, Գևոր ջան, ամեն ինչ հնարավոր է, էլի եմ ասում, քանի որ պատմությունը, բանի, ինչ էր անը, Փաստորս Բուզանդը շատ խրթին ա ներկայացնում, հնարավոր ա, տվես սպանել ա թագավորին, բայց ես էլի ասում, ես հավատում եմ, որ ավելավ ասենց անկապ պրծնի ես պատմությունը, քան թե կարծեմ, որ դրաստամարդն ա սպանել, ինչի համար պիտի սպանել։ Եթե ինքը գնում ա փրկում ա շապուհին, շապուհը ասում ա ինչ ուզում ես անեմ, կարար, եթե ինքը ուզում էր գահը, ինքը կարա շապուհին ասեր, կլնի թագը 10 մի քիչ խաղամ, եւ շապուհը մեծաշուկ ասեր, օքեյ, I don't care, ով անդեղ, կարևորը այն ա, դու ես իմ ասածով կլնի, ինքը գնար կդառնար թագավոր ապրած կենա, բայց ասում ա արշակին եմ ուզում տենամ, կարող ա բոլշևիկների կայֆերն ա ուզում, որ գնար սպաներ, հետքը կորեր, որ ժառանգություն չլիներ, որովհետև մեծ հաշվով հայկական թագավորությունը հռոմեացիք ջարդուփշուր էին անում, պարսիկները ջարդուփշուր էին անում, այդ արշակունիներ, արտաշեսյաններ, ում դինաստիան նայում են, քանի դինաստիա են կուբեցե Երևանդուրիներ, արտաշեսյաններ, արշակունիներ, Ռուբինյանները Կիլիկիայի, այս հաշվենք չհաշվենք չգիտեմ, ու Բագրատուիներ վերջինը, 5 թագավորություն են կունեցել 5000 տարվա մեջ։ Հայկական պետականությունը միշտ վերածնվում էր պետականության այդ թագաժառանգով, ման էին գալի, ընգնում էին, ասում էին հենց վատ էր, սմուտա էր լինում, բան եւ այլն, մանգանք գտնենք, ով էր ընդե, վայ էսի Վահանի տղեն ա, այն լանչոյից ա թե կարայից, չէ, կարան շատ բանը, այն լանչոյի տղուն, բերեք դրեք թագավոր, ու բերում դնում էին, բերեք ասում եմ, բերում էին, դնում էին թագավոր։ Ես ինձ թվա կարող ա ուզում էր տարետար խարակիրի աներ, որ ժառանգության գիծը կորեր, բայց ես չեմ հավատում այդ պատմությանը, եթե անկեղծ։ Ես այդ պատմությանը չեմ հավատում։ Ես կարծում եմ, որ մեր իշխանյաց տոհմի ներկայացուցիչները կարգին և պարկեշտ ազնիվ մարդիկ էին, թու թու թու, ինչ երեկ է բերանս,
ոնց որ հիմա ազգի ցավով եւ տարապանքով ապրող մարդիկ էին հուսամ։ Այսքան ընկերներ մեր արշակի եւ շապուհի պատմության մասին, որը կարծում եմ մեր պետականության ամենա նենց նուրբ կետերից մեկն է, որովհետև ինչպես հիմա, այնպես էլ այն ժամանակ Հայաստանի մանավանդ հարավային սահմանները վիճահարույց էին համարում պարսիկները, իսկ արևմտյան սահմանները հռոմեացիները։ Հռոմեացիները եւ պարսիկները բազմիցս հայկական թագավորության ներկայացուցիչներին առաջարկում էին դեմարկացիա, դելիմիտացիա սկսել, բայց քանի որ արշակը չէր հասկանում այդ ինչը, հա ձգձգում էր։ Հա ձգձգում, ձգձգում, միջով գնաց իրան խարակելի արեց, որովհետև գիտեր, հա իմացա։ Ինձ թվում է, ինքը գիտեր, որ բանտից դուրս գալիս է դելիմիտացիա, դեմարկացիայի հարցը իրավազին են կապելու, ձև չունի, պիտի անի, ձև չունի, իրան խարակելի արեց։ Ինձ թվում է, օրեկադո, յո, սեյո, ու վերջացավ հարցը, պրծավ։ Եվ ասում է, ռաս ի վսյո։ Էդ էր լուծումը այս պատմությունից դուրս գալու։ Հետո իհարկե հայկական պետականությունը սասանվեց, ինչպես միշտ։ Հայոց կանանց տարան հարեմներ, երեխաներին տարան ոնց որ փոքրուց ուրիշ մշակույթի ու միջավայրի մեջ մեծացնելու։ Իդեպ հետո իհարկե տարիներ անց այդ նույն որթեգրումը եղավ թուրքական կողմից, չէ՞, ոսմանները ինչ էին անում հայ քրիստոնյաներին, որտեղ գիտեին հայերը կարքին հավատարիմ աշխատող դուխով ժողովուրդ են, փոքր նորածիներին վեկալում էին, այդ յենիչերիներ, յանիչար ասում էին, յենիչերի, յենիչերի հետ կապ բաներ, յենիչերը բաներ, գողավ աղվեսներ, այդ յենիչերն էլ հայերի երեխեքին տանում էին թուրքական այդ վարժարաններ, ոնց որ հիմա, իդեպ հիմա էլ է Թուրքիան է ձևանում, ճիշտ հիմա յենիչերը չի անում, Իրաքի հյուսիսում, Մասուլ, Հալեպուի մերձակայքում, այդ որ մտել են Սիրիայում, Լիբիայում էլ չասեմ, ճամբարներ ունի, որտեղ վայրենի է մեծացնում։ Վերցնում է այդ ահաբեկիչներն աճացնում է։ Այդ Օսմանյան ձեռագիրն է, այդ յանիչերիներին ինքն էր անում, ոչ մի ուրիշ երկրի այդ տվյալ ժամանակաշրջանում։ Իսպանացիները լինես, խոսում եմ 15-րդ դար, 14-րդ դար, էլի, չեմ ասում, 16-րդ դար։ Այդ թվերին ասենք պրուսներ կային, այդեղ գալեր կային, իսպանացիներ կային, Պորտուգալիան արդեն աշխարհներ էր ետում, բաց այդում հունաս հոլանդիան բանում, Հնդկաստանում, Թայլանդ, Մայլանդ արդեն բաներ ուներ, գաղութներ, Դավիթ Լիվինգստոն, Վասկո դա Գամա, արդեն լուրջ մարդկանց մասին ենք արդեն խոսում, սրանք վայրենի են մեծացնում, իսկ նրանք գնում էին նայոմնիկներ էին անում, վարձական, վարձկաններ։ Իհարկե եթե մենք համեմատենք, իհարկե վարձկանությունը շատ ավելի հումանիզմ, մարդասիրություն պարունակող լուծում է։ Նրանք գնում էին դիլ էին անում, պայմանագիր էին կապում, agreement ունեին, էլի, բաները, կետերը, օքեյ, էսի սենց, էսի սենց, էսի սենց, համաձայնես, համաձայնես, ամիսը այսքան, այսքան դիմաց, օքեյ, ստորագրում էին, վերում էին գործի, կոնտրակտոր էր դառնում։ Իսկ յենիչերները դա արդեն всё ինքը ծնվել է ու վերջ։ Ինքը մեծանում է այս բանում, իր նպատակը էսա, էսա, էսա ահաբեկելն է եւ այլն։ Դրա համար էլ է պետք կրթություն, դրա համար էլ է պետք մշակույթ, դրա համար էլ է պետք ազգային գիտակցություն, ինչը իհարկե մեծ հաշվով, եթե կայսրությունների պատմությունը, իհարկե Օսմանյան կայսրությունը ահավոր ժամանակաշրջան էր սեփական ժողովրդի նկատմամբ, ինչի՞ եմ ասում սեփական, որովհետև Հայաստանը, երբ որ կորցրեց պետականությունը, հայերը համարվում էին սեփական ժողովուրդ, ինքը բազմաէթնիկ հասարակություն էր, եւ սեփական ժողովրդի նկատմամբ շատ լուրջ ոտնձգություններ իրականացան, տեղի ունեցան, որը եւ իհարկե, որի կուլմինացիան իհարկե ցեղասպանությունն էր։ Եթե մենք ուսումնասիրենք ուրիշ կայսրություններ, տեսեք, օրինակ, ինչ անում, Անգլիան ահավոր բաները արել Հնդկաստանում, ահավոր, ահավոր, բայց քանի որ ինքը ծովային կայսրություն էր, ինքը այնտեղ ծովերից, բաներից են կողմ, այնտեղ 1000 կիլոմետր են կողմ, ինչ էր տեղի ունենում, Լոնդոնում կարողա չիմանային, իսկ Օսմանյան կայսրությունը ինքը միատար կառույց էր, ինքը ցամաքային կայսրություն էր, չէ, ու մանավանդ
Ստամբուլ, Անկարա, մայրաքաղաքում էին տեղի ունենում, այն Անկարան հələ չկար։ Անկարան առաջ կոչվում էր Անդորա, Անգորա, կարծեմ։ 1930-ականներին Անկարա դարավ, ոնց որև Ստամբուլը դարավ, նախկին Կոստանդնապոլիսը, բայց Կոստանդնապոլիսում էին տեղի ունենում ջարդեր։ Ինչ ենք մենք ապրիլի 24-ին նշում, որովհետև ապրիլի 24-ին հայ մտավորականությանը ձերբակալեցին, տարան Հայդար Փաշայի նավամատույցը եւ հայդե Ռուբեն Սևակ, Դանիել Վարուժան, Գրիգոր Զոհրապ, վերջը վերջը։ Ու իդեպա Գրիգոր Զոհրապը, չմոռանաք, պատգամավոր էր, Մեջլիսի պատգամավոր էր Գրիգոր Զոհրապը։ Այսինքն մենք ունենք նաեւ պատգամավորներ, ովքեր երիտուրկական հեղափոխությունը ողջունելով, եղբայր, եղբայր, աղբերտինք, աղբերտինք, այդ աղբերտինքի բաներ էին, ջատագովներն էին, իրանք չէին կարում պատկերացնել, որ հանկարծ այս վիճակի մեջ կհայտնվեն։ Տեղի ունեցավ, իդեպ շատ ուզում եմ գնալ Կոստանդնապոլիս, Ստամբուլ, ուզում եմ լինել Հայդար Փաշայի նավամատույցում, բայց վախենում եմ։ Կապ չունի, ինչ քաղաքացի ես, ինչ ես, որ երկրից ես, հայը Թուրքիա ոտ դնելուց ինքը միշտ գենետիկ մակարդակում, շատ ընկերներ ունեմ, ովքեր գնացել են, շատ ընկերներ ունեմ, ովքեր Արևմտյան Հայաստան են գնացել, Անի են եղել եւ այլն։ Միգուցե հիմարություն է, բայց վախենում եմ, չեմ կարողանում հաղթահարել ինձ մեջ։ Օրինակ երկրորդ աշխարհամարտի բոլոր վայրերով անցել եմ, կարևոր երկրներով ուսումնասիրում եմ, և կարծում եմ երկրորդ աշխարհամարտի ընթացքը այդ մեր օրյա աշխարհակարգի բաժանմանն է, գիծն է, տեղից ամեն ինչը սկսել դրա համար, բայց ահա Թուրքիան ոչ մի ձև չեմ կարողանում։ Ինչևէ, բարեկամներ, քանի որ խոս գնաց ընկերության մասին, գործընկերության մասին, եւ այսօր քանի որ մենք բաց դաս ունեցանք, ես երկու առաջարկ ունեմ։ Առաջարկ ունեմ համագործակցության։ Ովքեր գործարար մարդիկ են, ովքեր աշխատում են, ովքեր լայն լսարաններ են փնտրում եւ ուզում են աջակցել կիրթ եւ երեւի մի քիչ միայն գոնե օգտակար զրույցներին, ես առաջարկում եմ համագործակցություն։ Եկեք համագործակցենք։ Ես կարող եմ ազգայինը ներկայացնել գործընկերության տեսքով եւ կարող եք դուք էլ աջակցել այս թողարկումների ավելի հաճախակի ներկայանալուն։ Ես գիտեք, նաև Եվրոպայում եմ հաճախ լինում եւ այս մի քիչ համավարակը տեսնենք ինչա լինում, ուզում ենք նոր շարք սենք Եվրոպայի հայության մոտ ենք գալու եւ այս անգամ արդեն ուզում ենք այս տեսքով հանդիպենք Եվրոպայի տարբեր օջախներում ֆիզիկապես եւ քննարկենք այս կամ այն պատմական երևույթը։ Եվ այդ գործընկերության առաջարկի հետ կապված ես ունեմ լավ ընկերներ Ջերմուն գրուպից, ովքեր ինձ աջակցում են եւ այս թողարկման ընթացքում որոշել են, համ ես ազգայինը ներկայացնեմ, ասեմ, մանավանդ օտար հողում, այստեղ թեկուս Լոս Անջելեսում օգտագործում ենք Evian, Perrier, օգտագործում ենք հազար ու մի այլ ընդհուպ մինչև մեքսիկական հանքային ջրեր, բայց անտեսում ենք մերը հայկականը եւ չենք նպաստում թե արտադրողին, թե ներկրողին, թե վաճառողին եւ թե ինչու՞ չենս մերը։ Ասեք հիմա մանավանդ որ ջերմուկ բարդ իրականության մեջ է հայկական տարածաշրջանը հայտնվել, ես կոչեմ անում մեր հայրենակիցներին օգտագործել եւ մանավանդ արչեվի տոներին, սեղանին ունենալ հայկական սպարողի արտադրանք, ինչպես օրինակ իմ լավ ընկերներն են ջերմուկտը, ես նրանց շնորհակալություն եմ հայտնում ինձ աջակցելու համար այս հարցում եւս։ Հարցեր կան այստեղ գրած, եկեք մի քանիսը լա, որ վիրավորվում եք ընկերներ, ասում եք, ահա խոսում ես, բայց անադարձ չես կատարում, բան, քանի որ այսօր բաց դասի ձևաչափներ, տոներից հետո հիշեցնեմ, որ նոր ընդունելություն ենք հայտարարելու մեր դպրոցում, հիմա դե արջևում Thanksgiving-ն է եւ ամանորը, նոր տարին, սուրբ ծնունդը, Christmas-ը, ապա հունվարից մեծ ընդունելություն թե ֆիզիկապես մեր դպրոցում, որը Լոս Անջելեսում է գործում, եւ թե համացանցում on-line։ 100-ից ավելի աշակերտներ 15 տարբեր երկրներից, տասնյակ մանկավարժներ Հայաստանից, բոլորը միացել են մեր թիմին,
մեր նախագիծը կոչվում է հենց բաց դաս, batsdas.com կայքը մտեք, գրանցվեք, մասնիկ դարձեք հայկական պատմության, հայրենագիտության, հայոց լեզվի, լավ մասնագետների հետ, ընկերական մթնոլորտում ձեր երեխաներին, ինչու՞ չէ դուք, եթե գուցե հասուն տարիքում եք ու երբեք ուշ չի սեփական ժողովրդի պատմությունը սովորելու համար։ Մենք ավագ դասարաններ ունենք, 60 եւ ավել տարեկան մարդիկ կան, ովքեր ուսումնասիրում են, ուզում են իմանան, լավ, այս Ղարաբաղի խնդիրը որտեղից սկսեց, դա պես Հայաստանի Հանրապետության տարածաշրջանը չգիտեն, հարևանները ովքեր են չգիտեն, էլ չեմ ասում պետական խորհրդանիշներ, էլ չեմ ասում Մուշուվան, Կարսու, չգիտեմ, Արդահան, բաց դաս, հիմա էլ որ գրեի BATS das.com, կասեին այ մարդ հայերը շատ գիտեն անգլերենով, TS-ով ա գրում, թե S-ով ա գրում, C գրի, վիտամին C-ի C-ով եմ գրել, BAC, DAS, վերջ, բացանք, գիտեր, այսքանը։Շվեդիայի մասին չասեցիք, Շվեդիայի, գնացին ժողովուրդը, հետ եկեք, Շվեդիայի մասին, լավ, եկեք, Շվեդիայի մասին ակնար կանեմ, մյուս դասին կխոստանք, լավ հիշացրեցին, աստված եմ, գրել եմ քորի, ուրեմն, Շվեդիայի օրինակը, ընկերներ, նախ որ աշխարհի ամենաերջանիկ երկիրն է, նախ որ աշխարհի ամենաբարձր հնան ունի, Նորվեգիա, Շվեդիա մշտապես համարվել են ամենաամենա, բայց Շվեդիան եկեք ընդունենք, որ ծովիսով, այ Շվեդիան էր ծովիսով, Կարլ 12-ի, 12-րդի օրոք, ամբողջ Գերմանիայի կեսը Շվեդիա, Դանիա, Նորվեգիա, սաղ Շվեդիայի կազմի մեջ էին, մինչև հասան բանին, Իսլանդիա եւ այլն, բա Պետրոս առաջինը ջախջախեց շվեդներին, ջախջախեց մի հատ ահավոր ձևով եւ ուղղակի Պետերբուրգը սարքելու համար հող էր պետք, իսկ այսօրվա այդ Ֆինսկի զալի, Ֆինլանդիա, բան սա շվեդներին էր, շվեդներից գրավեցին իրանք 1700-ականների սկզբին, ու Շվեդիան երբ որ ապշեց իր պարտությունը, ինքը կարծում էր ոնց թե բան, ջախջախվեց պարտությունից, այդ ամբողջ ժամանակաշրջանում մինչև հարձակվելը Պետրոսի, ինքը ողջ իր զորքը, ֆինանսական մեծ հնարավորությունները, շատ մեծ հնարավորություններ ֆինանսական կուտակում էր այդ սահմանին Նորվեգիայի, բանի, Ռուսաստանի հետ, որովհետև գիտեր ընդեղից է վտանգը, ու տարիներ այդ միլիոններ ու միլիոններ, այդ իհարկե մեծ ֆինանսական կորուստ էր, ու երբ որ շվեդները պարտություն կրեցին, ինքը այդ ֆինանսական կորուստները, որ ծախսում էր բանակի վրա, դրեց գիտության մեջ, դրեց ազգային գաղափարախոսության, ճարտարապետության, տնտեսության զարգացման, ամբողջ այդ իր բանակի հսկայական միլիոնները ինքը դրեց իր պետության մեջ, որտեղ է հիմա Շվեդիան, որտեղ է Շվեդիայի պարտության մատնած Ռուսաստանը, որտեղ է Նոբելյան մրցանակներով, իրանց մայրաքաղաքով, մի հատ հլը գնացեք, տեսեք Շվեդիան մի հատ, մեքենան հլը Վոլվոն, մի հատ Վոլվոն, ու 06-ը, Նոբելյան մրցահամասարանները, երջանկության ցուցանիշով 10 տարի ամենաերջանիկ ժողովուրդն է իրան համարում Շվեդը, կոռուպցիա, պետական բաներ, հլը մի հատ համեմատեք Ռուսաստան ու Շվեդիա, դրա համար անկախ, հիմա ճիշտ այս մասը մի քիչ վտանգավոր է, ես չգիտեմ ովքեր են նայում, ինչ ոնց են վերլուծում, էլի ասածս կամ հասկանում, ընկալում, մենք մեր պրոբլեմը այն է, որ մենք միշտ տարածքով ենք ապրել, Մոնղոլիան մեծ երկիր է, շատ մեծ, բայց ես չեմ ցանկանում իմ երկիրը լինի Մոնղոլիա այդպես մեծ, ես ուզում եմ երկիրը լինի երկիր, որտեղ մարդը բարձրագույն արժեք է, քաղաքացին, որտեղ ծեր կինը կարող է գնա խանութ ու ժամերով չնայի կալբաստին կամ մսին, որ առնի կամ չառնի կամ պանիրը, մի գրամ էսքան առնի, որ կարողանա ապրի, որ դասատուները
դպրոցի ծակչուլկիով չգան դասի։ Իսկ աշակերտ, ում տպում են տունը, սովորի, որ մար դարնաս բմպում են գլխին, հետո որ սովորում է ավարտում է, հասկանում է, ու ինչ եմ անելու ես, բացի թռնելուց ուրիշ բանի մասին չի մտածում։ Ես ուզում իմ երկիրը դառնա այդպիսին։ Երբ որ իմ երկիրը կդառնա այդպիսին, այդ ժամանակ մենք կխոսենք մեր հարևանների հետ։ Թե չէ հիմա ծաղ տռուսիկով կանգնել ենք այս խաշմերուկին, որ ինչ անենք։ Օքեյ, հուսամ ասածս կհասկանաք ինչ եմ ասում։ Այսքան այսօրվա համար, այս թեման եկեք շարունակենք մյուս շաբաթ, լավ։ Սիրում եմ բոլորիդ ու երախտապարտ եմ, որ կաք, ու մեծ հաշվով, քանի դուք կա, քանի լսարան կա, այս ձևաչափը կշարունակվի։ Ու երբեք մի նեղվեք քանակից, ընկերներ, 500 հոգի է հիմա նայում, ճիշտ է, որ դնեմ մի 15,000, 20,000 կհասնի, բայց հարցը 5,000-ը չի, 20,000-ը չի, որակտա, որակը, 500 հոգի հասկանում է, ես ինչ եմ ասում, այդ բանակը 500 հոգի հասկանում է, ես ինչ եմ ասում, կարծում է, միտք ունի, ասում է, ճիշտ է ասում, ես էլ եմ տես, 500 հոգի համախոհներ են, համակիրներ են, այդ է փրկությունը, մտքի հեղափոխությունը այդ է, ուրիշ թե թո նայեն, օքեյ, ես է կարամ կիսատկլոր բաներ անեմ, 1,000, 5,000, 10,000, չգիտեմ, միլիոն մարդ նայի, բայց հարցերը ինչ ենք մենք անում, ինչ ենք մենք ուզում, ինձ որ լավը միշտ քիչ է, հիշեք, լավը միշտ քիչ է։